ջան, քանի որ դուք դիտել եք ֆիլմը, սկզբի համար ինչ կասեք, ինչ կարծիք ունեք։ Ֆիլմը շատ հուզիչ է, շատ հետաքրքիր է։ Մեր իրական կյանքն է, ինչ որ մենք տեսանք մի քանի տարի առաջ մեր աչքի առջև, թե ինչպես Արցախահայ ընտանիքը մի քանի անգամ գաղթելով, ի դեպ, սկզբից այլ վայր, Նախիջևան, Բաքու, հետո Արցախ, Արցախից Երևան, այդ պատմությունն է ու նաև այն իրողությունն է, թե ինչպես պլանավորվում Հայաստան բերել, բնակեցնել 300 հազար ադրբեջանցիների։ Սա իմ կարծիքով այս ֆիլմի դիտումը շատ կարևոր է, որպեսզի մեր հասարակությունը հասկանա այսօր ինչ է կատարվում, բացի աչքերը ու նաև հասկանա, որ այսօրվա իշխանության վարած քաղաքականությունը բերելու է նրան, որ վաղը չէ մյուս օրը ադրբեջանցիները, Աստված մի արասցե, գալու են, վերաբնակվելու են, իրանց ասելով բնակվելու են, հաստատվելու են մեր հողի վրա, ու դե դրանից ինչ դեմոգրաֆիական աղետներ, ինչ ռիսկ է լինելու, ինչ քաղաքացիական բախումներ է բերելու։ Դա ի դեպ պատմության մեջ մենք այդ փորձ ունեցել ենք 1918 թվականին։ 100 տարի հետ են գնալու, այնպես որ կարծում եմ այս ֆիլմը մեզ բոլորիս մտորելու առիթ է տալու, բոլորս մտահոգվել ենք ու հասկանալ ենք ինչպես կանխենք, ամեն մեկս մեր մասով որոշում ենք կայացնելու, ինչպես կանխենք այդ երևույթի իրականացումը։ Իսկ դրա մեջ նաև քաղաքական որոշակի մոտիվներ ա պետք։ Այսինքն շատ արդիական եք համարում։ Այո, միանշանակ արդիական է, երբ որ կդիտեք, դուք էլ արդեն կհասկանաք ինչի մասին է խոսքը, շատ չակերտներ չբացեմ ֆիլմի մասով, բայց ֆիլմի իրական դեպքի հիման վրա իրական ընտանիքի պատմությունը, որից նաև հետո մտովն է տեղի գալիս ադրբեջանահայերի 3000 ադրբեջանների վերադարձի խնդիրն ա դրվում, թե ինչ դա կարա բերի մեր, թե ինչպես մեր այսօրվա հասարակությունը անտեղյակ է, թե ինչպես մեր այսօրվա հասարակությունը չի հասկանում, նաև շատ դեպքում վախենում են, լռում են դրա մասին խոսելուց։ Այսինքն սա նաև մեզ բոլորիս ոչ միայն մտել է, նաև խոսելու առիթ կհանդիսանա, որ խնդիրը շատ կարևոր է ու պետք է սրա շուրջը մտածել։ Քանի որ մեզ հայտնի դարձավ, որ Հայաքվեն եւս աջակցել է ֆիլմի ստեղծման ընթացքին, ինչ կասեք այդ մասով, ինչու որոշեցիք աջակցել, ինչը կարևոր համարեցիք այստեղ եւ ինչպես այդ գաղափարը առաջացավ։ Այո, սա բխում է ամբողջությամբ մեր Հայաքվեի գաղափարներից, Հայաքվեն գիտեք ինչի համար, ինչ հարցի շուրջ է ստեղծվել, ինչ զարգացում է ապրել վերջին մի քանի տարիներին, սա դեռ մեր գաղափարախոսությունն է, մենք ենք պատվիրատուն ֆիլմի, մենք ենք խնդրել ռեժիսորին նման ֆիլմ նկարի ու աջակցել ենք ու մեծ հույս ունենք, որ այս ֆիլմը իր նպատակին ծառայել է։ Ինչպես նշեցի, շատերիս մտորելու առիթ է տալու։ Այսօր պրեմիերան է, շատ շուտով կինոթատրոններում նաև կցուցադրենք, մարզերում կցուցադրենք, քաղաքներում, գյուղերում, որպեսզի բոլորը տեսնեն, հասկանան ու մտորեն ու հասկանան ամեն մեկը ինչ անելով, որ դա տեղի չունենա։ Հաշվի առնելով, որ վերջին շրջանում, այսինքն ինչքան ժամանակ է տևական, որ իշխանությունների կողմից անընդհատ հակա-արցախյան քարոզ է իրականացվում, այսինքն Արցախի վերաբերվող որևէ բան չի ընդունվում։ Այս պարագայում ինչպես եք վերաբերվում դրան եւ առհասարակ ֆիլմը ստեղծելիս խոչընդոտներ առաջացել են կամ հնարավոր համարում եք, որ այդ ընթացքում էլ խոչընդոտներ կլինեն Նախ, այո, միանշանակ համաձայն եմ, այս այսօրվա իշխանությունը վախենում են իսկ Արցախ բառը արտասանել, իրանց մոտ տաբու է Արցախը, չգիտես ինչի, Արցախի թեման կարծես տենց իրանց մղձավանջն է, իրանք շատ լավ հասկանում են, որ Արցախի թեմայով իրանք գնալու են, դա այլ հարց է քննարկման։ Հենց նպատակը դրան է ծառայում, որպեսզի ջարդենք իշխանության այս քարոզը, որպեսզի մարդկանց, նորից եմ կրկնում, մտածելու տեղիք տանք, խոչընդոտներ չեն եղել ու վստահ ենք չեն էլ լինելու ապագայում, որովհետև մեր հասարակությունն է, այս հասարակության պահանջն է ու իրանք ինչ ուզում են անեն, իրանք չեն կարա ջնջեն մեր պատմությունը, ինչքան ուզում է դոշին խփի այդ բրոշկա ման գա, ինչ ուզում է անի, մեկ է մեր հասարակությունը, մենք բոլորս դաստիարակված ենք, Արցախը մեր հայրենիքն է, մեր հայրենակիցները, արցախահայերը վաղ թե ուշ վերադառնան իրենց բնօրրանը ու վաղ թե ուշ ծաղկացնեն Արցախը։ Ինչքան ուզում են խոչընդոտեն, ինչ ուզում են անեն, Արցախ վերադարձ հայի լինելու է։ Եվ վերջին հարցը կուզեի նաև տալ, ինչ եք կարծում, նման ֆիլմերով հնարավոր կլինի հենց մարդկանց մոտ պահել այդ կարևոր լույսը, որ հնարավորություն կստանան կրկին վերադառնալ Արցախ։ Անկեղծ ասած, արցախահայերի հետ շփվելիս ես նկատում եմ, որ ոչ միայն այդ հույսը կա, իրանք ցանկանում են վերադառնալ, իրանք երաշխիք են ուզում դրա համար, եւ հենց Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն պետք է այդ երաշխիքը իրանց համար ստեղծի։ Սա պետք է լինի մեր պետության քաղաքականությունը։ Բայց ուշադրություն դարձրեք, շատ կարևոր հանգամանք, Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն պետությունը պարտավոր է պաշտպանել Հայաստանի տարածքից դուրս գտնվող հայկական մշակութային կենտրոնը, այդ թվում եկեղեցիները։ Երբ որ այս տգետներին մեկ-երկու անգամ հարց է տրվել, իրանք ասել են՝ դա ինչ կապ ունի մեր հետ, Հայաստանի տարածքից դուրս է։ Եղբայր, եթե նույնիսկ ընդունենք քո այդ թեզը, որ Արցախը Հայաստանի տարածքից դուրս է, այդ բանը շարժենք։ Դու որպես պետություն պարտավոր ես ապահովել եկեղեցու մշակութային կենտրոնի պահպանությունը։ Էնպես որ այս ամեն ինչը ժամանակավոր է, սրանց նմանները չեն, որ եկել անցել են, բայց Արցախը եղել է ու լինելու է հայկական։ Այնպես որ Արցախի թեման փակ չի, ու մենք բոլորս քանի կանք, քանի ապրում ենք, պետք է ապրենք դրանով, որ մենք վերադառնենք մեր հայրենիքի այդ հատվածը։ Եվ վերջում, պարոն Հակոբյան, ինչ ակնկալիքներ ունեք այսօրվանից, ինչ տպավորություններով մեր հանդիսատեսը տուն կգնա ֆիլմից հետո։ Ես վստահ եմ, հանդիսատեսը ֆիլմից հետո շատ տարբեր եւ հուզականությունը որոշակի լինելու եւ լինելու է հույսով ինքը ֆիլմից հետո վերադառնալու տուն ու նաև ամենակարևորը ինքը մտորելու է այս ֆիլմը մեզ բոլորից մտորելու տեղիք ա տալիս ինչ անենք, որպեսզի 300 000 ադրբեջանցիները չգան, չբնակվեն մեր հայրենիքում։ Այդ դրա մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։